Հեն վստահում են մարդկանց, որ ահավոր խորն են քնում։ Իրա մոտ, իրա դեմը մարդ էլ սպանես, երբեք չի զարթնի։ Երկրաշարժ էլ լինի, իրան կթվա իրան օրորում են, ավելի խորը կքնի։ Դաժե եթե պատերազմ սկսի, սկսի ռմբակոծել, շենքի կեսը գնա թափվի, ինքը ավելի ներդաշնակ կքնի, որտեղ կմտածի սալյուտ ա։ Իրա տուն գող է մտնի, իրա վեճին չի լինի, կարևոր իրան չզարթնացնեն, չխանգարեն իրա քունը։ Բա որ պետք է իրան զարթնացնես, ձեն ես տալի, վեճին չի։ Խփում ես, վեճին չի։ Միակ պլյուսը գիտեք որն ա, որ ինքը սենց խորն ա քնում։ Իրա սառնանի մեջի պաղ-պաղը կարաս վերցնես ու սաղ ուտես։ Բայց ինքը այն ընկերն ա, որ գիտի որն ա ամենալավը ու մենակ էդ ա առնում։ Օրինակ, Գրանքենձիի Լուքսորը։ Էս պիստակովն ա, իսկ էս մեկը պնդուկովն ա։ Լավ, ո՞նց եք կարող անտես պինդ քնեք։ Ինձ մեկը կարա բացատրի։ Էդ ինչ եք անում քնելուց առաջ, որ տենց խորը քնում եք, հա՞։ Ինչ եք անում։ Մի օր այնքան վստահ եմ մտածելու են մեռել եք, տանեն թաղեն։ Հելի քնի, շուտ արա։